Գիտեք, ես աշխատել եմ տարբեր աշխատանքներում ինձ զբաղվել։ Նախ իմ մեծ հաշվով կարիերան, այսպես ասեմ, սկսել եմ մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը, ինձ աշխատել եմ առաջին երկու մարդու իրավունքների պաշտպաների օրոք Տիկին Ալավերդյանի, Պարոն Հարությունյանի։ Եղել եմ միջազգային կառույցներում, քաղաքացիական հասարակությունում, միջազգային փորձագետ նաև տարբեր հարցերով խորհրդական։ Աշխատել եմ արդարադատության նախարարի տեղակալի, եվրոպական դատարան ներկայացուցիչ տեղակալի պաշտոններում, մարդու իրավունքների պաշտպանն եմ։ Ես այս պահին ինձ այլևս, այսինքն այսպես ասեմ, այս պահին ինձ չեմ տեսնում պետական համակարգում, ես ինձ տեսնում եմ այլ գործունեություն իրականացնելիս, դուք հարցրեցիք ինչով եմ զբաղվելու, ես ասեմ ձեզ, որ ես իրականացնել եմ հանրային գործունեություն, և ես շատ վատ լուր ունեմ ադրբեջանական իշխանությունների համար, ես գիտեմ, որ նրանք հետևում են, ընդ որում նրանց պատվիրակները այստեղ են, եթե չեն գնացել, ես ուզում եմ նրանց փոխանցել, որ փոխանցեն իրենց տեղերում այդ բարձր ավելի իրենցից իշխանություններին, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը չի դադարեցնում իր հանրային գործունեությունը, հատկապես ադրբեջանական խախտումների հետ կապված, շարունակելու ենք իրենց խախտումները վերհանել պատերազմական հանցանքները, ես գիտեմ, որ իրենք շատ-շատ են, ռոպեի ճշգրտությամբ հետևում են մեր հարազներին, անգամ մեր հայտարարությունները, երբ իրենց որոշ դիվանագիտական հայտարարություններ նայում ենք, տեսնում ենք ակնհայտ մեր հայտարարությունների հիմքերը, այնպես որ իրենք շատ ուրախանալու տեղ չունեն հայտարարումով, և ինձ համար ամենակարևորը հետևյալն է, ես այսօր, լինելով մարդու իրավունքների պաշտպան, ողջ իմ գործունեության ընթացքում, նաև այսօր վերև հանել խնդիրներ, ուսումնասիրություններ, հարցեր, որոնք լրջագույն սպառնալիքներ են ինձ հուշում են, որ այսօր կան, և այդպես էլ կա, իմ համոզմունքն է, այսօր լրջագույն խնդիրներ կան մեր երկրում, սպառնալիքներ արտաքին, որը լուրջ պրոբլեմ է մեր ժողովրդի, մեր երկրի անվտանգության համար։ Ինձ համար առաջնայինը իմ ժողովրդի, իմ քաղաքացիների, Հայաստանում, Արցախում, Սփյուռքում, համախմբելով նաև աշխատանքը, նկատի ունեմ համագործակցելով իրար հետ համախմբած։ Ես միշտ եմ համագործակցել նաև մեր Սփյուռքի հետ, ես ուզում շատ կարևորել հայկական Սփյուռքի դերը, մենք պատերազմի ժամանակ, օրինակ ես հայտարարել էի, որ մենք ունենք փայլուն փաստաբաններ միջազգային մակարդակի, ովքեր օգնել են մեզ, հայ փաստաբանները, օրինակ պարոն Գանի Քերքոնյան, Կարո Ղազարյան, հայդատի հանձնախմբերից են եղել, հայկական այդ ասամբլեայի գրասենյակից են եղել, տարբեր անհատ փաստաբաններ են եղել, ովքեր օգնել են մեզ պատերազմական հանցանքները փաստագրելու, ներկայացնելու համար աշխարհին և այլ։ Ես դիտարկում եմ, քանի որ ադրբեջանական այս ցեղասման քաղաքականությունը Հայաստանի ու Արցախի նկատմամբ նույն սկզբունքներով տարվող, և մեծ հաշվով Սփյուռքում էլ ես նաև ասել եմ, որ այս քաղաքականությունը թշնամանքի մեջ է պահում երկու ժողովուրդներին, երկու հարևան պետություններին աշխարհում, և դա էր պատճառը, որ տեղի ունենում հարձակումներ մեր հայրենակիցների նկատմամբ թուրքական, ադրբեջանական տարբեր խմբերի կողմից, դա օրենք պատահական չեն անում, այլ այդ կազմակերպմամբ։ Այնպես որ այս լրջագույն խնդիրները հաշվի առնելով, ես չեմ կարող ինձ այդքան ճոխություն թույլ, առավելևս այդքան հաճույք պատճառել ադրբեջանական որոշ քարոզիչների իրենց և իշխանություններին հատկապես, որպեսզի ես դադարեցնեմ հանրային գործունեություն, որի մեջ երևի թե կներառվի նաև իրավապաշտպան։